Վարնախար նախորդային պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն տարածեց, որ Սյունիքի մարզի որոշ հատվածներում ռուս սահմանապահներ են տեղակայվելու։ Այս առումով սա Հայաստանի ինքնիշխանության կորուստ կարող է նշանակել։ Ինքնիշխանության կորուստը այն ժամանակալինում, երբ անվտանգություն ապահովված չի։ Իսկ եթե քայլերը, որոնք ամրապնդում են անվտանգությունը, հակառակը, դա ամրապնդում են և պետության անկախությունը, և ինքնիշխանությունը։ Այն ինչը վերաբերում ինքնիշխանության կորուստի կամ անկախության, ես ուզում եմ հիշեցնեմ մեր հանրությանը և նրանք, ով հարցը բարձրացնում են, որ մենք գնահատելով իրավիճակը նսուն երկու թվին, երբ որ մենք ձեռք ենք բերել անկախություն, դա եղել ասենք թե Սովետական Միությունը փլուզվել դեկտեմբերի 30-ին, և մենք սկսել ենք գործընթաց ՀԱՊԿ-ի անդամակցելու, երկրորդը համատեղ սահմանների ապահովմանը հայ-ռուսական զորամիավորումով, և մենք 95 թվին ստորագրել ենք բազայի պայմանագիր, և դրանից հետո մենք ստորագրել ենք բազմաթիվ փաստաթղթեր, որոնք ուժեղացնում են մեր անվտանգությունը, ասենք թե մենք ունենք միավորված զորախումբ հայ-ռուսական, որը ստորագրվել 2016 թվին։ Եվ այս բոլոր միջոցառումները, փաստաթղթերը, գործողությունները ուղղված են եղել ամրապնդել մեր անվտանգությունը, որտեղ մենք ունենք այդպիսի սպառնալիք տարածաշրջանում, և մենք դա տեսանք նաև 16 թվին, և հիմա 20 թվին, երբ որ մենք տեսանք, որ Թուրքիան համատեղ Ադրբեջանի հետ իրականացնում է ագրեսիա, և ոչ թե միայն Ղարաբաղի հանդեպ, այլ նաև մեր սահմանների հանդեպ, և մեր գերխնդիր այսօր ապահովել անվտանգությունը մեր ռազմական, ինչը բերում է մեր ինքնիշխանության ամրապնդման և անկախության, այնպես որ պետք է հարցադրումը ճիշտ դրվի և գնահատականը ճիշտ դրվի, ոչ թե հակառակը, որ եթե մենք ամրապնդում ենք մեր անվտանգությունը, դա նվազեցնում է մեր ինքնիշխանությունը կամ անկախությունը։ Պարոն նախարար, սյունեցիներն այս օրերին ունեն հասկանալի մտահոգություններ կապված Սյունիքի մարզի սահմանների, ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության հարավային սահմանների հետ կապված, ձեր դիրքորոշումը և որքանով իրենք կարող են իրենց անվտանգ զգալ։ Այն ինչ որ մտահոգություն կա, դա հասկանալի է, բնականը, որովհետև գործընթաց է գնում, երբ որ իրենք դիրքավորվում են, և սահմանապահ զորքերը և իրենց և մեր վերցնում են հսկողության տակ ճանապարհը Գորիս Դավիթ բեկ և Ղափան Չակատեն, դա ռուսական զորքը և մեր սահմանապահ զորքերի հետ միասին։ Եվ բնականը, որ այստեղ առաջանում են մտավախություններ, բայց ես ուզում եմ ասել, որ այս ինչ որ արվում է հիմա և ձեռք բերված պայմանավորությունները Ռուսաստանի և Ադրբեջանի հետ թույլ է տալիս ասել, որ այսօր այդ հատվածները ապահոված են ավելի լավ, ինչու։ Առաջինը, Գորիս Դավիթ բեկ այդ ճանապարհը 21 կիլոմետրը իր հսկողության տակ է վերցնում ռուսական սահմանապահ զորքերը, ինքը վերահսկում է ճանապարհը, մեր սահմանապահ զորքերը կանգնում են մեր տարածքում և վիզուալ վերահսկում են այդ ճանապարհը, ապահովելով երկրորդ շերտի անվտանգությունը։ Մեր սահմանապահ զորքերի հետևում կանգնած է մեր բանակը և ձեռքաբերված պայմանություն, որ մեր սահմանապահ զորքերի և ճանապարհի այդ հատվածում որևէ մի զորք չի լինելու, նույնը վերաբերում Ադրբեջանին, իրանց կողմից վիզուալ հսկողության տակ գտնվում է ադրբեջանական սահմանապահ զորքերը, հետևում իրանց զորքը, և նույնպես այնտեղ այդ սահմանապահ զորքերի և ճանապարհի արանքում չպետք է լինի որևէ մի զինված ուժերի ստորաբաժանում։ Սա բերում է նրան, որ մենք ունենում ենք մի իրավիճակ, երբ որ անվտանգությունը այդ շարժի այդ ճանապարհի ապահոված է։ Հիմա, երբ որ մենք Ռուսաստանի դերի մասին ենք խոսում այստեղ, ապա Ռուսաստանը մեր սահմանապանների և ադրբեջանցի սահմանապանների հետ միասին որոշում են, ինչ հեռավորության վրա կանգնի իրանց դիտակետը կամ այլ որևէ մի միջոց, որը ապահովում է վերահսկությունը ճանապարհի։ Նույնը լինում է համատեղ ռուս, ադրբեջանը, հայկական հանձնաժողովը, որը այդ հարցերը բոլոր կարգավորում է։
Ռուսաստանը ունի կետ, անցակետ, դա որը դրված է Գորիսի հատվածից եւ Դավիթ Բեկում։ Եվ բոլոր տեղաշարժերը պետք է անցնեն այդ դիդակետի միջով։ Այնպես որ այստեղ այդ առումով անվտանգություն ապահովված է։ Հիմա այն մտավախությունները, որ կան, սա բնական է։ Հիմա գնում այդ գործընթացը, երբ որ սահմանապահ զորքերը որոշում են իրանց դիրքերը, եւ մեր սահմանապահ զորքերը, եւ Ադրբեջանի սահմանապահ զորքերը որոշում են իրանք ինչ գծով են կանգնելու, եւ այդ գործը իրականացվում է ռուսական սահմանապահների կոորդինացման ներքո։ Նույնը արվում է Ղափան Չակատը, նույն ձևով ապահովում է անվտանգությունը։ Պարոն նախարար, կա օբյեկտիվ մտահոգություն այն մասին, որ վտանգված է նաև ճանապարհը, եւ այդ առումով օրվա գլխավոր հիմա թեման դա այն տեսանյութերն են եւ այն կադրերն են, որտեղ ադրբեջացի զինվորականներ են բնակավայրերի մոտ երևում եւ ինչ որ ճանապարհի կողքով քայլում կամ կանգնում։ Ինչպես կմեկնաբանեք այս լուրը եւ որքանով է ճանապարհը լինելու անվտանգ Կապանի բնակիչների համար, Գորիսի բնակիչների համար եւ ընդհանուր առմամբ որպես միջպետական ճանապարհ։ Տեսանյութերը, որը ի հայտ են գալիս, դա տեսանյութեր են, որոնք ասենք թե մի քիչ առաջինից դրա մասին ներկայացրին, տեսանյութը, որը եղել է մի քանի օր առաջ։ Միջադեպեր կարող է լինել, որ սամանի մոտ գան եւ հիմա նորից եմ ասում, հիմա այդ աշխատանքները տարվում։ Եվ այստեղ մտահոգվելու որևէ մի բան չկա։ Ստեղ պետք է շատ ուշադիր լինել եւ ԱԱՑ-ն մի քիչ առաջ հայտարարություն է տարածել, որտեղ եթե այդպեսի դեպքեր է լինում, անհասկանալի մեր քաղաքացիների համար, ապա իրենք պետք է կապեն թեժգից ԱԱՑ-ի եւ այդ ինֆորմացիան ամբողջովին ներկայացնել եւ համապատասխան միջոցով կձեռնարկվեն, որպեսզի բացահայտվի ինչ է տեղի ունեցել եւ մեր հանրությունը իմանա։ Բայց պետք չի պանիկայի ենթարկվել այդ տեսանյութերը, ես նորից եմ ասում, տեսանյութը սոցցանցերում գնում է, դա տեսանյութը 4 օրվա, կարող է մեկ ուրիշ տեսանյութ լինի, այնպես որ պետք է այստեղ շատ հստակ գործել, կապվել թեժգից ԱԱՑ-ի և ներկայացնել ինչ է տեղի ունենում։